Կոտորած այնպես չի, որ ապրիլի 24-ին է եղել կամ 1915 թվականին։ Այն մինչ այդ է եղել։ Շարունակաբար լինում է։ Եվ այս 100 տարվա մեջ թուրքը իր ձեռագիրը չի փոխել։ Այս 100 տարվա մեջ նա մարդ դառնալու ճանապարհին է։ Այսօր վտանգված է իմ Տավուշը։ Ես Տավուշից եմ։ Այստեղ եմ։ Երեկ եղել եմ հրապարակում։ Կոչ եմ անում բոլորին։ Տավուշը, ոսկեպարը, Վաղանիսը, Հայաստանունն են, բոլորինս են։ Դրանք միայն Տավուշեցիներինը չեն։ Բոլորը, հնարավոր բոլոր տարբերակներով, հնարավոր տրանսպորտային բոլոր միջոցներով, մեկնեք Տավուշ, ես այսօր պատրաստվում եմ գնալ այնտեղ, Կիրանց։ Պետք է փակել Շնամու ճանապարհը։ Ես հանուն մարմնի ինչ-որ մի փոքր մասի չեմ պատրաստվում հրաժարվել ամբողջ մարմնից։ Այս երկիրը իմ երկիրն է, այս անմեղ նահատակների երկիրն է, այս անմեղ զոհերի երկիրն է, և նրանք վրեժի են կոչում, հարազատներ, հարգելիներ։ Մենք ողջ ունենք տալու, մեր ետևում այլևս ոչինչ չկա, այս մի բուր, այս մի փոքրիկ Հայաստանն է։ Ես խնդրում եմ ոտքի կանգնել բոլորին, բոլոր հայերին, մանուկ, մեծ, կին, տղամարդ, ես էլ զենք եմ վերցնում, ես սովորել եմ կրակել, չկարողանամ կրակել, կրակողին ջուր կտամ, բոլորդ համախմբեք, դեպի Կիրանց, իսկ երկու շաբթի օրվանից, բոլոր նրանց, ովքեր այդ հնարավորությունը չունեն, խնդրում, պահանջում, աղերսում եմ որպես հայ, հայուհի, մայր, կին, քույր, ոտքի կանգնեք, դասադուլ արեք, գործադուլ արեք, հայ ժողովուրդ, համախմբվեք, երկիրը չի կարելի կորցնել, պարտվողին ոչ ոք չի ներում, ոտնահարում են, և մենք մեր հետքը կկործնենք, ոտքի կանգնեք, խնդրում եմ, սա մեր գոյամարտն է։